Վերջին տարիներին բավականին լայն տարածում են գտել նիկոտին պարունակող տարբեր էլեկտրոնային սարքեր, որոնք ներկայացվում են իբրև ծխախոտից պակաս վնասակար տարբերակ, այնինչ մասնագետները նշում են, որ այդ արտադրանքները բոլորովին էլ անվնաս չեն և նույնիսկ կարող է լինել առավել վտանգավոր, քան ավանդական ծխախոտի ծուխը։ Ինչպես պաշտպանվել թոքերը ներսից քայքայող սովորույթներից, որոնք են առաջին ախտանշանները, որոնք հուշում են, որ այլևս խախտված է թոքերի բնականon ֆունկցիան, ինչ անդառնալի հետևանքներով է հղի թոքերի հետ կապված ցանկացած պաթոլոգիա։ Այս և Աստղիկ բժշկական կենտրոնում ներդրված ժամանակակից բուժ սպասարկումից օգտվելու հրամայականի մասին ենք զրուցել Աստղիկ բժշկական կենտրոնի թորակալ վիրաբույժ Սերգեյ Մատիկյանի հետ։ Նախ ասեմ, ինչ է իրանից ներկայացնում կրծքային վիրաբուժություն մասնագիտությունը։ Կրծքային վիրաբուժը դա բժիշկ է, որը զբաղվում է կրծքավանդակի օրգանների, թոքերի, ոսկրային կարկասի, միջնորմի օրգանների, կերակրափողի, թերևս ստոծանու, թերևս բոլոր օրգանների, երևի թե բացի սրտից, բոլոր հիվանդություններով, նկատի ունեմ վիրաբուժական հիվանդություններով, եւ դրա մեջ կարող են մտնել շատ տարբեր պացիենտներ, այսինքն տարբեր կանգատներով, նույնիսկ երբեմն պացիենտներ, ովքեր նույնիսկ չունեն կանգատներ, որ ասենք ինչ-ինչ պատճառով այլ խնդիրների հետ կապված հետազոտվել են եւ հայտնաբերվել է ինչ-որ խնդիր, օրինակ թոքում կամ այլ կրծքավանդակի այլ օրգանների հետ կապված։ Մեր պացիենտների ուրեմն հիմնականում կանգատները, որոնք առավել հաճախ անհանգստացնում են եւ բերում են բժշկի մոտ, դա հիմնական շնչառության հետ կապված կանգատներն են, շնչառության դժվարացում, հազ, խորխարտադրություն, հատկապես եթե դա երկարատև բնույթ ունի, նաեւ խորխարտադրության հետ կապված, տարբեր խորխի մեջ արյան առկայությունը, այսինքն արյունախխումը, ցավը կրծքավանդակում, դիսկոմֆորտի զգացումը, ու նաեւ տարբեր ոչ ավելի հաճախ հանդիպող կանգատներ, որոնք նաև պրակտիկորեն շատ կանգատներ մենք տեսնում ենք, բայց ուղղակիորեն կամ անուղղակիորեն կարող կապված լինեն կրծքավանդակի կամ կրծքավանդակի օրգանների հետ։ Ինչպես նաև բնածին խնդիրների դեպքում, որոնք ճիշտ է ոչ մանկական, բայց որոնք արդեն մեծ տարիքում մարդկանց մոտ կամ հայտնաբերվում են կամ անհանգստացնում են։ Երբ խոսում ենք թորակալ վիրաբույժի կամ կրծքային վիրաբույժի հետ մասին, միանգամից հասարակության մոտ այն տպավորությունը, որ միանգամից պետք է գործ ունենանք բացառապես թոքերի հետ։ Կարծում դուք էլ համամիտ կլինեք այդ տարածված տեսակետի հետ։ Փորձենք կոտրել այդ կարծրատիպը բժիշկ։ Տեսեք, կրծքավանդակում երևի թե ծավալային, թե բոլորիս ամենալավ հայտնի դա գտնվող օրգանը դա թոքն է։ Նաև թոքերի հետ կապված խնդիրները իրանք ավելի հաճախ են մարդկանց մոտ հանդիպում, դրա համար ավելի տպավորություն ունեցա, որ կրծքային վիրաբույժը, կրծքավանդակի թորակալ վիրաբույժը զբաղվում է միայն թոքերի խնդիրներով, բայց դա այդպես չէ, սակայն մեր գործում, մեր ամենօրյա աշխատանքում մեծ տոկոսակազմում իհարկե թոքերի հետ խնդիր ունեցող մարդիկ։ Քանի որ անդրադարձանք թոքերին եւ հասկանալի է, որ առավել շատ դուք գործ ունեք թոքերի հետ կապված խնդիրներով, մենք գիտենք, որ թոքերի թիվ 1 թշնամին ծխախոտն է եւ այսօր կա, այսպես ասած, հատկապես երիտասարդության շրջանում, երբ խոսում ենք, որ ծխախոտ մի օգտագործեք, որովհետեւ դա վնասակար է առողջությանը, մասնավորապես ուղիղ անդրադառնում է թոքերի վրա, նշում են, թե մենք սովորական ծխախոտ չենք օգտագործում, մենք էլեկտրոնային ծխախոտ ենք օգտագործում, որը քիչ անվտանգ է։ Այս առումով կուզենայի նաև որպես մասնագետ ձեր դիտարկումը, ինչքանով է այդ տարածված տեսակետը, որ էլեկտրոնային սիգարետները առհասարակ կամ քիչ են վտանգում թոքերի առողջությանը։ Նախ այն տեսակետը, որ էլեկտրոնային սիգարետը քիչ է վնասում, դա իրականում այդքան էլ այդ ձև չի, քանի որ էլեկտրոնային սիգարետներն էլ իրենց հերթին իրանց մեջ պարունակում են նյութեր, տարբեր միացություններ, որոնք հենց թոքերի առաջնահերթ եւ նաեւ օրգանիզմի այլ օրգանների վրա ունեն բացասական ազդեցություն։ Հետո նախ ասեմ, որ թեկուզ առօրյայում մեր պացիենտների կամ շրջապատում էլեկտրոնային սիգարետ օգտագործողները հիմնականում դա ավելի երիտասարդ մասսան է, այսինքն ավելի առողջ, ավելի նույնիսկ այն պատանեկական տարիքում, ում որ սխալ ինֆորմացիայի դեպքում իրանց թվում է, թե իրանք չեն վնասում իրենց, բայց ասեցի, դա բոլորովին այդ ձև չի։
Նույնիսկ կան մարդիկ, որոնք որ օրինակի համար կյանքում ընդհանրապես սիգարետ նույնիսկ չեն էլ փորձել, բայց իրանք բարբերաբար այդ էլեկտրոնային սիգարետները օգտագործելուց արդեն իրանք նիկոտինային կախվածության մեջ են լինում, բայց իրանց համարում են չծխող, բայց արդեն կախվածություն ունեն։ Կան իհարկե շատ աշխատություններ, հետազոտություններ, հա, որոնք արդեն փաստեր են բերում, տոկոսներ են բերում, թե ինչ խնդիրներ են առաջացնում էլեկտրոնային սիգարետները, ու իրականում այդ խնդիրները շատ են, տարբեր, հա, խմբերի կարող բաժանվեն, ու ընդհանրացնելով ասենք, որ թվում է թե այդ էլեկտրոնային սիգարետի մեջի, հա, նյութերը իրանք, ասենք, ապահով են, հա, կարան սննդի մեջ օգտագործվել, մեր շրջապատում հանդիպում են, բայց պետք է չմոռանանք, որ էլեկտրոնային սիգարետի ծխելու ընթացքում մենք գործ ունենք այդ նյութի, հա, աերոզոլի կամ գազային վիճակի հետ, որը ինքը խորը ներթափանցում է թոքեր, հա, եւ բնականաբար ներգործում է, հա, թոքի հյուսվածքի, բրոնխի, լորձաթաղանթի վրա ու մոտակա եւ հեռակա տարբեր բացասական էֆեկտների ա բերում։ Այս օրինակ բոլորովին երևի վերջերս վերջին 1-2 տարվա ընթացքում այդ պոպկորնային, հա, ինչ որ արտահայտություն կա թոքերը, որ հա ինքը իրականում չի վերաբերվում մենակ էլեկտրոնային սիգարետներին, բայց իրոքից երբեմն հանդիպում է այդ օբլիտերացնող բրոնխոլիտ կոչվածը, որը ինքը կատե պատկերի վրա է, հա, ախտորոշվում, բացի նմանատիպ, հա, իրավիճակից նաև տարբեր թոքաբորբերի պատճառ կարող դառնան, տարբեր բրոնխոսպազմերի, հա, հիվանդությունների սրացումների, թոքային հիվանդությունների սրացումների պատճառ կարող դառնա էլեկտրոնային սիգարետ բարբերաբար օգտագործելը, ինչպես նաև չենք իհարկե չմոռանանք նիկոտինային կախվածության բերելու մասին, որը ոչ միայն թոքերի հետ է կապված, հա, դա ամբողջ օրգանիզմի արդեն խնդիր է առաջացնում, հա, հատկապես սիրտանոթային հիվանդությունների հետ կապված, եւ նաև ինչ որ տպավորություն, որ օրինակ մարդիկ փոխարինում են կամ ինչ որ թողնում են ծխելը փոխարինելով, որ ժամանակավոր ինչ որ այդպես էլեկտրոնային սիգարետով փոխարինեն, դա իրականում տեղ չի, որտեղ ինքը ասեցի կախվածությունը պահպանվում է։ Որն է առաջին այսպես ասած ահազանգը, որ խախտված է թոքերի բնականon ֆունկցիան։ Ինչպես հասկանալ։ Բնականon ֆունկցիա ասած է, այսինքն եթե մենք առերևույթ, հա, ինչ որ կանգած չունենք, ենթադրվում է, որ թոքը իր ֆունկցիան բնականon կատարում է։ Նու թոքի հիմնական ֆունկցիան բոլորս գիտենք, դա շնչառականն է, բայց թոքը իրականում ոչ միայն շնչառական ֆունկցիա է իրականացնում, հա, նաև տարբեր այլ ֆունկցիաներ ունի, որոնց մասին մենք ուղղակի չգիտենք կամ դա մեզ քիչ է հետաքրքրում, էլի, ասես ասած։ Բայց դե հիմնական խնդիրը, այսինքն հիմնական անհանգստացնող կանգատը կամ փաստը, որ մարդկանց հիմնականում անհանգստացնում է, դա ավելի հաճախ սկսվում է հազով, շնչառության, հա, դժվարացումով, հա, ու իրանցից բխող տարբեր արդեն կանգատների խմբերով։ Մեր պացիենտներն էլ հիմնականում որ գալիս են թոքաբանի, հա, թոքային, հա, նկատի ունենք թորակալ վիրաբույժի մոտ, հա, իրանց հիմնական, հա, էլի անհանգստացնողը հազն է։ Հազը կարա, ասենք, մի քանի օր մարդ օրինակ հազ ունենա, դա խնդիր չի, բայց խոսքս երկարատև հազի մասին է, որը կարա ամիս կամ ամիսներով պահպանվի։ Այ բժիշկ, ինչպես տարբերել սովորական մրսածության հազը թոքերու մարկա խնդիրներով պայմանավորված հազից կա ինչ որ տարբերակ։ Հազը ինքը դե գիտենք, օրգանիզմի պաշտպանական ռեակցիան է, որը օգտագործում է օրգանիզմը, հա, ասենց կոպիտ ասած, հա, որպեսզի շնչուղիներում արկա ստորին շնչուղիներում, արկա բրոնխներում, շնչապողում արկա սեկրետը, օտար մարմինները, հա, փոշին դուրս բերելու համար։ Բայց դա ֆիզիոլոգիական է, եթե ինքը տևում է, հա, ոչ երկար, այսինքն եթե մարդը ամիսներով կամ ամիսով ունի հազ, որը չի անցնում, հա, կամ ավելի պարբերական բնույթ է կրում։ Այո, ավելի շատանում է, նշանակում է դա պետք է մարդուն անհանգստացնի։ Արդեն պետք է գալ մասնագետի մոտ, անցնել նախ կոնսուլտացիա անցնել, հետազոտություններ, դե առաջի հերթին իհարկե ասկուլտացիան է, այսինքն որ թոքերը բժիշկը լսում է, հասկանում է ինչ որ կան խզոցներ, կան աղմուկներ, շնչառությունը թուլացած է, թուլացած չի, հա, նաև արդեն դրան հետևում են բնականաբար, հա, կորտիկային հետազոտությունները, հա, դա կարող է լինել ամենահասարակ ռենտգենը կամ կրծքավանդակի շերտավոր տոմոգրաֆիան, ու նաև արդեն կարա հետո արդեն ինվազիվ ինչ որ միջոցառումներ, միջամտություններ պետք գան։ Այսինքն դա այսօր այդ ցանկը շատ
մի հատ երկու հատ չի ընդլայնված է, բայց արդեն ըստ կոնսուլտացիայից հետո է պարզ դառնում, թե բժշկի զննելուց հետո ինչ պետք է հետազոտել, որպեսզի ունենանք ախտորոշում կամ հերկենք խնդիրները։ Բժիշկ առհասարակ կատարածված տեսակետ, հատկապես տատիկ պապիկների մոտ, որ թոքային խնդիրները շատ առավել մեծ ժառանգական նախադրամադրվածություն ունեն, քան մյուս պաթոլոգիաները, այդպես է։ Այո, իհարկե։ Ոչ միայն թոքային խնդիրները, այսօր բժշկության մեջ բազմաթիվ հետազոտություններ կան, բազմաթիվ տվյալներ են հայտնվել, արդեն ապացուցվել, որ շատ հիվանդություններ իրանք ունեն ժառանգական նախադրամադրվածություն, այսինքն իրանք գեներով ծնողներից կարող են փոխանցվել երեխաներին ու նաև թե կդրսևորվեն կյանքի ընթացքում չեն դրսևորվի, դա արդեն այլ հարց է, բայց մարդ կարող է ունենալ լատենտ ձևով, որը իրան էպկային չանհանգստացնի։ Թվում նաև թոքային խնդիրները, օրինակ նույն ասթման ամենահասարակ, որ ժողովուրդը լավ գիտի, լավ լսել է, լավ տեղյակ է, որ ասթման ինքը կարող լինի ծնողի մոտ, երեխայի մոտ, քույր եղբայրների մոտ, այսինքն դա նաև մենք էլ որ պացիենտին զննում ենք, միշտ այդ անամնեզը շատ կարևոր է, որ հավաքում ենք, որ կա ազգակիցների, արունակիցների մոտ նման տիպ խնդիրներ չկա։ Այսինքն ձեր պրակտիկան ցույց է տալիս, որ իրականում այդ ժառանգական նախադրամադրվածությունը բավական բարձր տոկոս է կազմում։ Այո, իհարկե, բավականին բարձր չէի ասի, բայց ինքը նաև որոշիչ ֆակտոր է։ Հիմա նաև արդեն ուռուցքների մոտ ընտանեկան, անամնեզ, այսինքն կան եթե ընտանիքի անդամի մոտ ուռուցքը ախտորոշվի, ուրեմն արդեն դա ռիսկ է, որ մնացած արունակից հարազատների անդամների մոտ էլ կարող է ուռուցքային խնդիր լինի, որովհետև դա էլ հաստատված փաստ է։ Ամփոփելով մեր զրույցը խոսենք Աստղիկ բժշկական կենտրոնում կրծքային վիրաբուժության մասին, ինչու դիմել Աստղիկ բժշկական կենտրոն կրծքային վիրաբուժության հետ կապված տարատեսակ պաթոլոգիաների լավագույն լուծումը ստանալու համար։ Առանց մեր աշխատանքը գերագնահատելու կամ թերագնահատելու, ասեմ, Աստղիկ բժշկական կենտրոնը ունի այսօր պրոֆեսիոնալ թիմ, արդեն բավականին ժամանակ թիմը աշխատում է, համալրվում է նաև ինչպես անձնակազմում, այնպես էլ նոր տեխնիկայով, տեխնոլոգիաներով, մեթոդներով, եւ նաև կարելի ասել մեծ փորձ ունի, նման տիպ հիվանդների, այսինքն թորակալ վիրաբուժության, թորակալ հիվանդների բուժման մեջ եւ այդ ամեն ինչը բարեխեղճորեն փորձում է կիրառել ամենօրյա աշխատանքի ընթացքում։ Ինչ խորհուրդ կտամ պացիենտներին, կարևոր է ինչպես նաև լավ մասնագետ է, այսինքն դիմել պրոֆեսիոնալ մասնագետին, այնպես էլ պրոֆեսիոնալ մասնագետի աշխատած միջավայրին ու պայմաններին, որպեսզի մարդը կարողանա լիարժեք հետազոտվել, լիարժեք ախտորոշում ունենալ եւ հնարավոր լինի կիրառել ժամանակակից ու վերջին բուժական մեթոդները, պետք է նաև հիվանդանոցը համալրված լինի բոլոր անհրաժեշտ սարքավորումներով, որ Աստղիկ բժշկական կենտրոն Փառք Աստծո ապահովված է։ Շնորհակալ եմ բժիշկ։ Շնորհակալ եմ ես էլ։ Ջերմ և հոգատար վերաբերմունք։ Նորագույն տեխնոլոգիաների կիրառում։ Տարածված հիվանդությունների կանխարգելում։ Անվտանգ և ապահով միջավայր։ Բացառիկ սարքավորումներ։ Միջազգային համագործակցություն։ Չինից Կորվանից, միակը Հայաստանում ISO 9001 որակավորմամբ, շարունակական զարգացում և աճ, Աստղիկ բժշկական կենտրոն։